Panova, Vanessian doctor, verci, nahavechasulis, jamanak, asaci, grete, vesta, regul, haftelim, zecarcico, ai niște riune, sam. Ce ghidem, petca ascana, șarce. Arăci în harvață, jevraili, zoranocne, este scareli, zraie. Arăci în harvață, încă ce care, arăci în harvață, șat, hit harvață, e relief, carele, șat, șat, zoramaser, mi-aș jamanak, ai tu un naef, pașmanuțean, banag, iștabă. Arăci în șurșii, mețele, gherpaulit, avelis, dovinți, ceapă, jevraili. Հստակ թիվ չգիտեմ, Լիանա ջան, հաստատ չգիտեմ։ Շուշի հանձնաժողով։ Որևէ, ես մինչև հիմա հստակ կորուստը չգիտեմ, դա հանձնաժողով է աշխատում, շատ ինքը նուրբ թեմա է։ Այդ մասով եմ մի բան ասեմ, այն օրը, որ ես եղել եմ 5-րդ ալիքում հարցազրույցի, ինձ մեղադրում են շատ հաճախ այդ հարցով առանձին դրվագով էլ, նաև որ կերծել ենք թիվը եւ այլն, շրջանառվում էր 2000 թիվը, բայց պաշտպանության նախարարությունում այդ օրը կար ամփոփված մոտավորապես 1600 զոհ։ 1500 ինչ որ մի տարբերությամբ կներեք, այնպես հստակ թիվը չեմ հիշում։ Շուշի հանձնման ճիշտ ավադրությունը, պան Հովանեսյան։ Կներեք, ես նման հարցերի չեմ տրակում։ Պարտության հիմնական պատճառով մեր տեսնողը թույլ է այդ համանալու։ Բերեք, ես այնպես ընդհանրացնող պատասխան չտամ, առավել ևս, որ իմ խոսքերը կարող մանիպուլացնեն եւ մանիպուլացնում են շատ հաճախ։ Մեր բոլորի, այսպես ասեմ, բոլորիս անպատրաստությունն էլ կա իհարկե, բայց խնդրում եմ հաշվի առեք ու չմոռանաք, որ ինչպես պատերազմի ժամանակ էի ասում եւ ինչպես պատերազմից հետո ես ավելի շատ հասկացա, շատ ինֆորմացիա ստացա։ Թուրքիայի ներգրավվածությունը, հասկացեք, ուժերի հարաբերակցության խնդիրը։ Պատերազմը սկսվել է 10-12 անգամ ավելի մեծ ուժերի դեմ, ընթացքում վարվել է մոտավորապես 5-6 անգամ մեծ ուժերի դեմ։ Շատ ծանր է 5-6 անգամ մեծ ու տեխնոլոգիապես նման հսկա տարածաշրջանային գերտերության դեմ պատերազմը։ Այս ամեն ինչը մի մոռացեք պատերազմների պարտության պատճառի մեջ։ Որի մասին այսօր բան չեմ լսում ես։ Ես կներեք, ես այդ թեմայի տեղյակ չեմ։ Կներեք, ես չեմ կարող նման հարցերի մեկնաբանել։ Պատերազմը երբ սկսվեց, ձեզ համար կանխատեսելի է, այսինքն շփման գծում հստակ երևում է, որ պատերազմը սկսվեց։ Այդ ռազմաքաղաքական հարցը դա իմ մակարդակի հարց չի։